Գլուխ 55. Ծախլիկ ᱟվոդը։ Իսրայելացիները դարձյալ մොරացան իրենց աստծուն եւ աշտեցին օտար աստվածների։ Այդ պատճառով Տերը Իսրայելիդեմ զորացրեց Մովաբարքա Եկղումին։ Նա հարվածեց Իսրայելին եւ տիրեց արմավենիների քաղաքին։ 18 տարի Իսրայելացիները цаրայեցին Մովաբի արքա Եկղումին։ Նրանք կրկին աղաղակեցին Տիրոջը եւ Տերը նրանց համար մի փրկիչ ուղարկեց։ Գերայի որդի Ավոդին, որը ծախլիկ էր, իսրայելացիները նրա միջոցով Մովաբի Եգղոմ արքային անձաներ ուղարկեցին։ Ավոդն իր համար մեկ կանգուն երկառությամբ երկսայրի սուր շինեց։ Կապեց իր աճ ազդրին թիկնոցի տակ եւ գնաց։ Նա անձաները մատուցեց Մովաբի արքա Եգղոմին, որը շատ ģեր մարդ էր։ Անձաները ցալուց հետո Ավոդն ասաց. «Ո՞վ արքա, քես ծածուկ ասելու խոսք ունեմ»։ Այդ ժամանակ Եգոմն իր պալատականներին ասաց, որ իրենց մենակ թողնեն։ Ավոդն ասաց. «Ո՞վ արկա։ Ես քեզ աստրոպատգամ ունեմ հաղորդելու»։ Եգոմն աթոռից բարձրացավ գնաց նրա մոտ։ Երբ նա մոտեցավ Ավոդին, ինքը ցախ зерքը մեկնեց եւ աճ ազդրից քաշեց սուրն ու սրախողող արեց Եգոմին։ Ճարպը ցածկեց վերքի 辺անը, որով հետեւ նա սուրը ետ չքաշեց։ Ավոդը նրա դեմ փակեց վերնատան դռները եւ հեռացավ цаրաները վերնատան դռները փակ տեսնելով մտածեցին, թե Եգոմը սենյակում է փակվել բնական քարիքի համար։ Որով ժամանակ սպասելուց հետո նրանք բացեցին դռները եւ իրենց ծնիրոճը մեռած կտան։ Այդ ընթացքում Ավոդը փախավ, երբ նա Իսրայել հասավ, փողը փչեց Եփրեմի նահանգում։ Նա ասաց իսրայելացիներին. «Իչեք իմ յետևից, որովհետեւ մեր Տեր Աստվածը Թշնամի մովաբացիներին մեր ձեռքը մատնեց»։ Իսրայելացիները ավոդի հետի չան բարձունքից եւ կոտորեցին մովաբացիներին ավոդը նրանց դատավորը եղավ ինչով իր մահը